Քիմիական երբեմնի հսկա Նաիրիտի սնանկացումը արհեստական է, համոզված է ռամկավար ազատական կուսակցության գործադիր հոխատենապետ Հարություն Առաքելյանը։ Արդեն 1.5 տարի է գործարանը պարապուրտի է մատնված։ Այն պարագայում, երբ որ աշխարհում փակվել են կաուչուկ արտադրող շատ գործարաններ, այն պարագայում, որ շուկայ է բացվել Նաիրիտի համար։ Հարություն Առաքելյանը շարունակում է պնդել, որ Նաիրիտը կործանում են վարչապետ Տիգրան Սարգսյանն ու նրա եղբայրը, Նաիրիտի փոխտնօրեն Աշոտ Սարգսյանը։ Ըստ Հարություն Առաքելյանի, Սարգսյան եղբայրները Նաիրիտից հափշտակել են 31 միլիոն ամերիկյան դոլար գործազրկության մատնելով 20,000 մարդ։ Նա ուրախ է, որ հանցագործության մասին իր ներկայացրած հաղորդագրությամբ դատախազությունը սկսել է զբաղվել։ Սա իմ ուզածն էր, որ լուրջ զբաղվեն, լուրջ, ասենք, որտեղ պետք է նախարար հարցաքննվի, գործանի տնօրեն, պետք է Մոսկվա գնան, մարդկանց տեսնան, այն ինչ որ ես անունները ներկայացրել եմ, սա լուրջ աշխատանք է։ Սուսաննա Պողոսյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՓ։ Հարություն Առաքելյանն այսօր անդրադարձավ նաև հռակ ատենապետ Էդուարդ Անտինյանի և արմենական ատենապետ Հակոբ Ավետիքյանի կուսակցությունների միավորման մասին 3 ստորագրված հուշագրին։ Հակոբ Ավետիքյանը ֆինանսական խնդիրներ ունի, տպարաններին պարտք ունի։ Էդուարդ Անտինյանը, որ 10 տարուց ավել ոչ մի տեղ չի աշխատում, մեկ էլ ամենաթանկ տեղը Արմենիա Մերիոթ հյուրանոցում, այսպես ճողճող միջոցառում են կազմակերպում, չի բացառում, որ այս Նաիրիտի գողացած փողերը դրվում են իմ դեմ և մասնավորապես Հայաստանի ռամկավար ազատական կուսակցության դեմ որպես հակակարողություն։